ցանկացած մարդուց ինչ-որ բան սովորում եմ, որը հետո կարող է սինթեզեմ ու դա օգտագործեմ, թեկուզ ասենք իմ նվագած ստեղծագործությունների մեջ։ Ինչ որ մի նկար կարողանա ես, հա, եւ այդ նկարից մարդը կարող է ոգեշնչվել, ես ճիշտ է, քանի որ տեսողություն չունեմ նկարը, երբ որ ինձ բացատրում են նկարիչի, որևէ նկարիչի նկար, ես արդեն պատկերացնում եմ եւ շատ ժամանակ լինում է, որ ես այդ նկարներից ոգևորվում եմ։ Բավականին դժվարություններ հանդիպել եմ եւ մինչեւ այսօր էլ հանդիպում եմ։ Կար ժամանակ, որ նույնիսկ կոնսերվատորիայի դասախոսներ ու շատ երաժշտական դպրոցի ուսուցիչ ուսուցչուհիներ խուսափում էին ինձ վերցնելու իրենց մոտ, եղել են խոչընդոտներ, որ ինձ թույլ չեն տվել ես բեմ դուրս գամ, բայց այդ ամենը հաղթահարել եմ ես, քանի որ երբ որ մարդ մի բան շատ է ուզում, պայքարում ես, որ հասնես այն ամենին, ինչին որ ուզում ես, ձգտում ես։ Նվագողները հիմա բավականին շատ են եւ պետք է լավ նվագել, փորձել մաքսիմալ պրոֆեսիոնալ երբ ելույթ ունենալ, ներկայանալ հանդիսատեսին, որովհետև երաժշտությունը նենց է, որ ինչքան էլ լավ, բայց միշտ էլ կարելի է կատարելագործել, միշտ էլ մեկս մյուսից սովորում ենք։ Դասական երաժշտությունը դա այն արվեստն է, որ միշտ էլ իր լսարանը ունեցել է, հիմա էլ ունի եւ կարծում եմ միշտ էլ կունենա։